Իմանն ազգանունը Տիգրան Միքայելյանն է։ Ես ինքս համաճարակաբան եմ։ Այս կորոնայից առաջ դուս եմ եկել աշխատանքից։ Սեպտեմբերի 27-ին, երբ որ առավոտյան խոսում էին ընկերոջս հետ, ասեց, որ պատերազմ սկսավ, ես ուղղակի որպես հայ, որպես մարդ, որպես հայ զավակ, մարդ էի մանգալի, ոնց կարող եմ գնամ հասնեմ ընդեղ։ Ճիշտ ասած, մինչև էդ էլ, որ տեսնում եմ ինչ ա կատարվում մեր երկրում, ահավոր ցավում եմ նրա համար, որ ազգ բառը փոխարինվել է ժողովուրդ բառով։ Հայ բառը, հայ բառը, դա մի այնպիսի մարդիկ են, որոնք որ լսում են ազգայնական ինչ-որ մի երգ, փշաքաղում են, երբ որ իմանում են, որ մի տեղ ցավ կա, մոտենում են։ Ինչ ասեմ, ունեցել եմ մի հատ մինուճար տղա, մի աղջիկ, երբ որ ես ման էի գալի ջոկատ, որով պետք է գնամ, ես ճիշտ ասած հավատում եմ Պավլիկ Մանուկյանին, ման էի գալի, որ իրա հետ գնամ, կինը զանգեց, ասեց, որ տղաս կամավոր մասիվի մոբով դուս է եկել արդեն տնից։ Ես խոստացա, որ կգնամ ու իրա կողքը կլնեմ մինչև վերջ ու իրան հաստատ տուն կբերեմ։ Մենք գնացել ենք ընդեղ, մեզ տարել են Ասկերյանի պոլկ, ստացել ենք զենք զինամթերք հագուստ, ու ուղարկել են երկրորդ գիծ։ Երկրորդ օրը ես մեծ վեճ եմ ունեցել իրանց հետ, որ ինձ տարեք առաջի գիծ, երեխաներին իջացրեք երկրորդ գիծ, թող երեխաները ստեղ լինեն, մենք գնանք ընդեղ։ Մեզ ասին, մեզ պետք չի ընդեղ, ընդեղ ամեն ինչ սաղ տեղը տեղին է։ Մենք մնացինք տեղ, ասին սա էլ է կարևոր, որովհետև երբ որ կսկսի տեղից հարձակում, երկրորդ գծից առաջի գիծը պետք է իջնի մեր մոտ, պատերազմը կսկսի մեր մոտից։ Մենք տեղ սկսեցինք շինարարական աշխատանքներ, խրամատներ փորել, ուրեմն կրակակետեր սարքել և այլն։ Մի 10 օր տեղ թողելուց հետո հրաման ստացանք, որ մենք գնում ենք առաջնագիծ։ 13-րդ վաշտն է եղել մերը, 84 հոգանոց ջոկատ։ Եղել է մարդ, որը ունեցել է 6 երեխա, եկել է կռիվ։ Իմ պատմած Լիաննա ջան, ձեզ որ ասեցի, Մարտինը ազգասեր տղա։ Եղել է մարդ, որը ունեցել է 5 երեխա։ Մենք բոլորս եկել ենք այդտեղ նրա համար, որ կարողանանք այդ կռվող երեխեքի կողքը կանգնենք, որովհետև ապրիլյանի ժամանակ մոբը, երբ որ կանգնավ երեխեքի կողքը, երեխեքը շատ էին վախեցած ու դա շատ կարևոր էր։ Երբ որ գնացինք առաջնագիծ, առաջնագիծը իրանց պատմածով այդպես լիքը չէր։ Այն պոստը, որ ես եմ փոխել, ընդամենը եղել է 6 հոգի։ Մենք ընդեղ մտել ենք 13 հոգով, 13 հոգի, 1 պոստում։ Դիմացի պոստը ադրբեջանցու
ըստ քարտեզի 165 մետր էր, բայց իմ կարծիքով դա 80 մետրի կարգի պոստ էր մեզանից հեռու։ Եղելա, կռիվ եղելա, պոստից պոստ կրակոցներ եղել են, բայց ես իմ աչքով ինչ տեսել եմ, որ ինչ ա կատարվում աջ և ձախ թևերում, Ջաբրայելում, Հադրութում և Մարտակերտի շրջանում, Մարտունիում, այնտեղ ահավոր էր, թուրքը ինչ ուներ, թուրքը կարողացել ա երկու ժամ ինչ զենք ինձնամթերք ուներ, ուղղակի երկու ժամ այնպես կրակ բացեր մի տարածքի վրա, որ ուղղակի գետինը կարմրում էր, թե տեղից հետո ընդեմ մարդ կմնար, թե չեր մնա, ես չեմ կարա ասեմ։ Մենք էլ մեր խնդիրներ բոլորիս, գոնե մի ձևով օգտակար լինեինք այդ կռվող տղեկին, մեր մոտ, որ ասեմ, ընդամենը սնարյադներ էին գլխավերևով իջնում ներքև, ես կողմից են կողմ, են կողմից ես կողմ։ Կարար գար 30 մետր մոտիկ ընգներ, կարար գար 25 մետր, բայց մենք արդեն սովորել էինք այդ ամեն ինչին։ Եվ որ արդեն առաջի այդ սնարյադի ձայնը լսում ես, արդեն սովորում ես։ Լավ, իմ ասելիքս ոչ թե այդ պատմությունն է, իմ տղայիս կորուստը, իմ ասելիքս էն է, որ ես պատերազմից իմ տղոս դին բերել եմ, եկել եմ ստեղ, մենք աղդամը չենք տվել, ոչ մի զինվոր, ոչ մի զինվոր, եթե մի զինվոր կգա կասի մենք կրվել ենք, թող առաջինը գա ինձ ապտակի, ոչ մի զինվոր չի կրվել, ոչ մի պատերազմ, պատերազմը զինվորը չի կրվել, կարող է գեներալ կրվելա, կարող է կրվելա դավաճան, բայց զինվորը պատերազմ չի կրվել, զինվորին ընդամենը պետք էր հարցակվեր, բայց հրաման հարցակման չգիտեմ ինչի մեզի չեն տվել։ Ես իմ կարճ խելքով սենց ասեմ, հա, եթե որովհետև բժիշկ եմ, այդքան ստրատեգ չեմ մանում, բայց եթե սնարյադը գալիս է դեպի քեզ, եթե դու հարցակվես դեպի Իրան, դու այդքան վնաս չես կրի, ինչքան դու Իրանից փախնես։ Բայց մեզի ասում էին, պետք է մնանք մենք մեր տեղերում, պահենք է դիրքը։ Զինակիցներին եմ ծանոթացել, որոնք պահել են Հադրութը, զինակից եմ ծանոթացել, որը պահել է Ջաբրայիլը, մարդիկ տեսել են, որ տարածքներով զինվոր չի եղել, բաց տարածքներ ա եղել, ջոկատներով գնացել են, երեխաներ են վերցրել, բերել, իջացրել, չգիտեմ ինչ ա կատարվել ընդեղ, ինչը ոնց ա եղել, ես իրանց խոսքերը որպես բան չեմ կարա ընդունեմ, ես իմ տեսածն եմ ասում, ինչ որ եղել ա Աղդամում։ Իմ հրամանատարը եղել ա Սասուն Գրիգորյանը, շատ հրաշալի մարդ, շատ հրաշալի հրամանատար, մենք լավ հոգնած էինք, շատ էինք հոգնած, խնդրում էինք, որ մեզ փոխարինեն, գոնե 5 օրով, բայց
Մեզ ասում էին, որ փոխարինող չկա։